Բարև իմ սիրելի բարեկամ, այսօր ես պատրաստվում եմ ձայնագրել երկրորդ վիդեոն և ուզում եմ ասել, որ առաջին վիդեոից հետո շատ դրական կարծիքներ եմ ստացել ձեզանից և շատ շնորհակալ եմ ձեզ, ձեր կարծիքների համար, ձեր քաջալերանքի համար ու իհարկե ամեն ինչի փառքը և պատիվը պատկանում է միմիայն մեր երկնային Հորը, մեր Տեր Հիսուս Քրիստոսին և նրա թանկագին Սուրբ Հոգուն, որովհետև նա է սկիզբը և վերջը, նա է ալֆան և օմեգան, որովհետև միմիայն սրբության հոգին, որ հայտնության և ճշմարտության հոգին է, միմիայն նա է մեզ տալիս իմաստություն և զորություն, որպեսզի մենք ինչ-որ մի բան ցանկանանք և կարողանանք անել։ Եվ դրա համար էլ ես ուզում եմ փառավորել մեր երկնային Հորը, որ երկնքում է, մեր Տեր Հիսուս Քրիստոսի թանկագին անունը և նրա պաշտելի Սուրբ անգին Հոգուն, որ մեր մեջ է բնակվում։ Հալելույա։ Իմ սիրելի բարեկամներ, առաջին վիդեոից հետո հնարավորություն չունեիք դուք ձեր կարծիքները և ռեակցիաները գրելու։ Ես կփորձեմ այս վիդեոից հետո ձեզ տալ այդպիսի հնարավորություն, որպեսզի դուք գրեք ձեր կարծիքները։ Եթե ունեք հարցեր, կարող եք գրել ձեր հարցերը։ Ես ուզում եմ ասել, որ ես ձեզ սիրում եմ Հիսուս Քրիստոսի սիրով և օրհնում եմ ձեզ, իմ սիրելի թանկագին բարեկամներ։ Եթե դուք ինձ դեռ չեք ճանաչում, ուզում եմ ասել, որ ես գայանեն եմ, ես ապրում եմ Նիդերլանդներում։ Իմ բարեկամ, ես ուզում եմ այսօր պատմել քեզ մի փոքրիկ վկայություն, թե ինչպես է այս տեսիլքը իմ սրտի մեջ եկել, թե ինչպես է Հայրը ինձ իմ սրտի մեջ հայտնել այս տեսիլքը։ Երևի թե 15 տարի առաջ կլիներ, որ երբ որ ես ճանաչեցի այն ճշմարտությունը, որ մենք երկնային Հայր ունենք երկնքում, և սկսեցի իմ աղոթքների մեջ փնտրել նրա երեսը և շփվել մեր երկնային Հոր հետ, մի օր ես իմ աղոթքի ժամանակ հարցրեցի. Հայր, ինչ ես դու ուզում, որ ես անեմ քեզ համար։ Եվ իմ սրտի մեջ հնչեց մի տարօրինակ պատասխան։ Հայրը ասաց իմ սրտի մեջ. դու կբացես TV ալիք։ Դա ինձ համար այնքան տարօրինակ, անհավանական, անպատկերացնելի, անկարելի մի բան էր, որովհետև ես չունեի ոչ տաղանդներ, ոչ շնորհք, ոչ ունակություններ, ոչ փորձ և ոչ էլ հնարավորություն TV ալիք բացելու համար։ Բայց ես այն ընդունեցի հավատքով իմ սրտի մեջ և սկսեցի ջերմեռանդորեն աղոթել դրա համար։ Ու գիտես, շատ օրեր աղոթելուց հետո մի օր ես երազ տեսա։ Իմ երազի մեջ ես տեսա, որ ես փողոցում էի ինչ-որ մի տեղ, և այդտեղ կային մարդիկ և հեռվում մի կին էր կանգնած։ Ու մարդիկ նայում էին նրան և ասում էին. նայիր, սա սատանան է։ Ու այնպես ստացվեց, որ այդ փողոցում մնացինք ես և սատանան մենակ։ Եվ նա մոտեցավ ինձ ու սկսեց իր ամբողջ ուժով խփել ինձ։ Նա հարվածում էր ինձ իր ամբողջ ուժգնությամբ և անընդհատ կրկնում էր միայն մեկ բան։ Նա ասում էր. TV-ն իմն է, TV-ն իմն է, TV-ն իմն է։ Նա հարվածում էր ինձ, և ես իմ ձեռքերի մեջ ունեի իմ հավատքի վահանը, այսպես կլոր մեծ վահան էր իմ ձեռքին, և նա հարվածում էր ինձ, ես էլ նրան էի հարվածում, և հարվածում էի այնպիսի ուժգնությամբ, որ իմ հարվածների շաչյունը ամեն անգամ լսվում էր։ Եվ ես հարվածեցի նրան այնքան, մինչև որ ես հաղթեցի նրան Հիսուս Քրիստոսի անունով։ Հալելույա։ Սա ինձ համար մի հաստատում էր այն բանի, որ այն, ինչ որ ես ընդունել էի իմ սրտի մեջ և հավատացել էի, դա
հոր բերանից դուրս եկած խոսք էր ինձ համար պատրաստված։ Եվ ես շարունակեցի աղոթել այդ թանկագին խոսքի համար եւ շարունակեցի ոչ միայն աղոթել, այլև ես սկսեցի իմ մարդկային լոգիկայով պլանավորել, նախագծել, թե ես ինչպես կարող եմ դա անել, թե ինչը ինչպես պետք է լինի, թե ինչի համար ինչ է ինձ անհրաժեշտ եւ այլն, եւ այսպես մի ամբողջ նախագիծ ստեղծվեց թղթի վրա իմ մտքերում։ Եվ դա այդպես էլ մնաց որպես նախագիծ, որովհետև տարիներ շարունակ ոչ մի դուռ չբացվեց դրա համար։ Ու ես հասկացա, որ ուղղակի եկել է ժամանակը դա բաց թողնելու Աստծո ձեռքերի մեջ։ Ու այդպես էլ անցան տարիները։ Բայց մեկ շաբաթ առաջ մի գիշեր ես ունեցա աղոթքի գիշեր, զարմանալի գիշեր աղոթքի հանդիպում երկնային հոր հետ։ Եվ այդ գիշեր ես ստացա շատ զարմանալի բաներ, հայտնություններ, տեսիլքներ եւ երազ մեր երկնային հորից։ Եվ ես ստացա շատ հայտնություններ նրանից եւ ես միշտ իմ հայտնություններ, ինչ որ իմ սրտի մեջ ես ստանում եմ Սուրբ Հոգուց, ես դրանք միշտ գրի եմ առնում։ Ու այդ գիշեր ես համարյա 2-3 ժամ ես գրում էի այն հայտնությունները, որոնք հոսում էին իմ միջով գետի նման ու ես դա գրի էի առնում։ Եվ այդ հայտնություններից մեկը այն էր, որ երկնային Հայրը ինձ հիշեցրեց տարիներ առաջ իր տված խոսքը եւ այդ տեսիլքը, որ իմ մեջ այն ժամանակ դեռ ծնվել էր։ Եվ իմ սրտի մեջ Հայրը ինձ տվեց իմաստություն եւ սովորեցրեց բացել YouTube ալիք եւ այսպես իր տված խոսքը, իր տված հայտնությունները խոսք պատրաստել վիդեոյով եւ այսպես տեղադրել YouTube կանալի մեջ։ Եվ ահա այսպես ծնվեց, կամ էլ երևի թե ավելի շուտ վերածնվեց այն տեսիլքը, որը հոր բերանից դուրս էր եկել նրա կամքով, փառք մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եվ այդ գիշերը ես տեսա մի երազ։ Երազիս մեջ տեսա, որ շատ բարձր մի տեղում, երկնքում, դա դրախտում չէր, երկնքում դրված էր մի, թե դա պահարան էր, թե դա վառարան էր, չգիտեմ, երևի թե երկուսը միասին, բայց այդ վառարանը երկնքում շատ բարձր տեղում դրված, այդ վառարանի մեջ հացեր էին թխվում եւ այսպես անընդհատ բացվում էր վառարանը եւ հացերը ընկնում էին երկնքից երկրի վրա։ Այսպես սպուխլիկ, հրաշալի թխված մեր Երևանի բուխանկահացերը թխվում էին այդ վառարանի մեջ եւ թափվում էին երկրի վրա։ Հալելույա, փառք մեր Տիրոջը, երկնքից ուղարկված հացը, երկնքից մեզ տրված հացը։ Փառավորում եմ մեր Տիրոջ անունը։ Հիսուս Քրիստոսը ինքը հայտնում է մեզ Հովհաննեսի 6-րդ խոսքում։ Նա ասում է. Հիսուսը ասաց նրանց. ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե Մովսեսը չտվեց ձեզ երկնավոր հացը, բայց իմ Հայրն է տալիս ձեզ ճշմարիտ երկնավոր հացը, քանի որ Աստծուց տրված հացը այն է, որ երկնքից իջնում է եւ աշխարհին կյանք է տալիս։ Ուստի ասացին նրան. Տեր, ամեն ժամանակ այդ հացը մեզ տուր։ Եվ Հիսուսը ասաց նրանց. Ես եմ կենաց հացը, նա որ ինձ կգա, երբեք պիտի չսովածանա, եւ նա որ ինձ կհավատա, պիտի չծարավի։ Ամեն։ Երկնքից տրված հացը, երկնքից իջած հացը, Աստծո մանանան, որ Աստված տվեց իր ժողովրդին անապատի մեջ 40 տարի շարունակ եւ նրանք չսովածացան։ Երկնքից իջած հացը մեզ համար, մեզանից յուրաքանչյուրի համար։ Երկնքից տրված հացը, որ Աստված է տալիս մեզ եւ ոչ թե մարդը։ Երկնավոր հացը, ճշմարիտ երկնավոր հացը, որ Աստված տալիս է եւ երկնքից իջնում է այդ հացը աշխարհին կյանք տալու համար։ Ո Տեր, ամեն ժամանակ
տուր այդ հացը մեզ։ Հիսուսն է կյանքի հացը, եւ այս հացը, երկնային հացը, դա հաց է, որ մեզ պիտի մոտեցնի Տեր Հիսուս Քրիստոսին, որ մեզ պիտի բերի նրա մոտ, որ մենք պիտի ուտենք եւ չսողացանանք այլևս, որ մենք պիտի ուտենք եւ չծարավենք այլևս, երկնքից իջած հացը։ Գիտես, երկնքից իջած հացը չի իջնում մեզ քննադատելու համար, չի իջնում մեզ դատելու, նվաստացնելու, ստորացնելու եւ կոտրելու համար։ Գիտես, Հիսուս Քրիստոսը ինքը ասում է. ես չեմ եկել մարդկանց դատելու, այլ եկել եմ հավիտենական կյանք տալու։ Գիտես ինչու, սիրելի բարեկամ, որովհետև Աստված, որ մեր արարիչն է, նա շատ լավ գիտի, որ մարդը երկրի վրա արդեն իսկ դատապարտված է մեղքի, արդեն իսկ դատապարտված է անեծքի եւ մահվան, եւ դրա համար էլ Հիսուս Քրիստոսը ասում է, որ նա չի եկել մեզ դատելու, այլ մեզ կյանք տալու, եւ երկնքից իջած հացը իջնում է երկնքից մեզ կյանք տալու, մեզ կյանքի բերելու, մեզ երկնային հորը մոտեցնելու, նրա սրտին մոտեցնելու, նրա սրտի ձայնը, նրա սրտի բաբախյունը լսելու։ Երկնային հացը իջնում է երկնքից մեզ երկինք բարձրացնելու համար։ Երկնքից իջած հացը ինձ եւ քեզ համար, Աստծո բերանից դուրս եկած, Աստծուց մեզ տրված հացը ինձ եւ քեզ համար։ Հալելույա։ Սիրելի բարեկամ, ես չգիտեմ, թե դու ինչ ես մտածում քո մասին։ Ես չգիտեմ, թե դու ինչ կարծիքի ես քո անձի մասին։ Ես չգիտեմ, թե ինչպես ես դու ինքդ քեզ տեսնում, ինչպիսի հնարավորություններ ես դու պատկերացնում, որ դու ունես կամ չունես։ Ես չգիտեմ, թե դու ինչ վիճակում ես, որտեղ ես, ինչ կարգավիճակում։ Ես չգիտեմ, թե ինչ է քո ճշմարտությունը քո անձի մասին, բայց այսօր ես ունեմ մեկ ճշմարտություն, երկնային ճշմարտություն, սուրբ աստվածային ճշմարտություն քո անձի մասին, որ Աստված քեզ արարել է, եւ նա նախասահմանել է քեզ, եւ որ նա քո մեջ դրել է տաղանդներ եւ շնորհքներ, եւ որ Աստված կանչել է քեզ, եւ որ դու հատուկ նպատակով ես այստեղ այս աշխարհի մեջ Աստծո կողմից դրված։ Ու գիտես, ասեմ ավելին, մեր երկնային Հայրը ունի անգամ հույս քեզ համար, հույս, որ դու մի օր կճանաչես քեզ իր կանչելու հույսը, քեզ իր կանչելու հույսը։ Պողոս առաքյալը ասում է Եփեսացիների խոսքում, նա աղոթում է անդադար, չդադարեցի ձեզ համար գոհություն մատուցելուց, ձեզ իմ աղոթքների մեջ հիշելով, որպեսզի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, փառած Հայրը տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգին իր գիտությունով, որպեսզի ձեր սրտերի աչքերը լուսավորվելով ճանաչեք, թե ինչ է նրա ձեզ կանչելու հույսը եւ ինչ է նրա ժառանգության փառքի ճոխությունը սուրբերի մեջ եւ ինչ է նրա գերազանց զորությունը հավատացյալներիս մեջ իր կարող զորության գործադրությունով։ Ինչ է նրա ձեզ կանչելու հույսը։ Միգուցե դու մտածես, իսկ ինչ է Աստված ունի հույս։ Այո, իմ սիրելի բարեկամ, Աստված ունի հույսեր, Աստված ունի երազանքներ, ունի սպասելիքներ,
ունի ցանկություններ, ունի տենչանքներ քո եւ իմ անձի համար, մեզանից յուրաքանչյուրի համար, եւ արդյոք այն, որ Աստված, որ մեզ ստեղծել է իր պատկերով եւ իր նմանությամբ եւ մեր մեջ դրել է այդ բոլոր ցանկությունները, հույսերը, նպատակները, երազանքները, արդյոք դա ապացույցը չէ նրա, որ Աստված ինքը իր սրտի մեջ ունի նույն տեսակի հույսեր եւ երազանքներ ու սպասելիքներ, որպես մեր Հայր։ Ես աղոթում եմ քեզ համար, իմ սիրելի բարեկամ, որ Աստված իր Սուրբ Հոգով քեզ տա իմաստության եւ հայտնության հոգին քո աչքերը լուսավորելու համար, որպեսզի դու ճանաչես, թե ինչ է նրա քեզ կանչելու հույսը։ Ու գիտես իմ թանկագին բարեկամ, ես աղոթում եմ ամեն ինչից առավել մեր երկնային Հոր համար, որպեսզի նրա սրտի միջի թանկագին հույսերը, երազանքները եւ սպասելիքները իրականություն դառնան իր բոլոր զավակների, իր բոլոր արարածների համար, իմ սիրելի բարեկամ, նաեւ քո եւ իմ անձի համար։ Երկնքից տրված հացը քո անձի համար։ Եվ Հիսուս Քրիստոսը ասում է. ոչ միայն հացով է ապրում մարդը, այլև երկնային Հոր բերանից դուրս եկած ամեն խոսքով։ Օ Տեր Հիսուս, ամեն ժամանակ տուր մեզ այդ հացը Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի բարեկամ, եղիր օրհնված եւ թող մեր Տեր Հիսուս Քրիստոսը պաշտպանի քեզ եւ քո սիրելիներին եւ պահի քեզ սուրբ ու մաքուր իր ներկայության մեջ պաշտպանված, օրհնված քեզ եւ քո սիրելիներին Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։